Արդեն 10-րդ օրն է, ինչ Բաղրամյան պողոտան փակ է, նստացույցի մասնակիցների պահանջները չեն փոխվել։ Էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացման որոշման չեղարկում, սակագնի վերանայում նվազեցման նպատակով։ Երևան ջուր ընկերության տնօրենը հրաժարվել է ջրի սակագինը բարձրացնելու հայտից։ Բաղրամյան պողոտայում պայքարող քաղաքացիները սա համարում են հանրային ճնշման արդյունք։ Մեղադրանք է առաջադրվել գյումրեցի ակտիվիստ Կարեն Պետրոսյանի նկատմամբ, վերջինս պահանջում է Շիրակի մարզի ոստիկանապետի հրաժարականը։ Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների մասին Գալայի մոսկովյան թղթակցի հետ զրույցում կարծիք է հայտնել Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավոր, ԱՊՀ Եվրասիական ինտեգրման և համագործակցության հարցերով հանձնաժողովի անդամ Վասիլի Լիխաչովը։ Հեծի ազգայնացումը ռուսաստանցի քաղաքագետը ելք չի համարում վերցնել ռուսների ձեռքից և կառավարումը հանձնել հայ օլիգարխներին ավելի վատ հետևանքներ կունենա։ Բաղրամյան պողոտայում շարունակվում է էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման դեմ նստացույցը։ 3 կեսգիշերին այստեղ ստեղծվեց նոր նախաձեռնող խումբ, բացի այդ հասարակական կարգի պահպանման, տեխնիկական հարցերի, հասարակայնության հետ կապերի, իրավաբանական, ֆինանսատնտեսական և արագ արձագանքման խմբեր ձևավորվեցին, որոնք այսօրվանից ինտենսիվորեն աշխատում են։ Ըստ ակտիվիստների ամեն բան արվում է, որպեսզի այս պայքարը չկուսակցականացվի, քանի որ սա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հանրության պահանջն արտահայտող շարժում է։ Հիշեցնենք, որ արդեն 10-րդ օրն է, ինչ Բաղրամյան պողոտան փակ է։ Նստացույցի մասնակիցները պահանջում են չեղյալ համարել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի էլեկտրաէներգիայի սակագինը բարձրացնելու մասին որոշումը, վերանայել անցած տարվա սակագինը նվազեցման նպատակով, ինչպես նաև պատժել բոլոր այն կարգազանց ոստիկաններին, ովքեր անօրինական կերպով հունիսի 23-ին առավոտյան Բաղրամյան պողոտայում ծեծի ենթարկեցին խաղաղ ցուցարարներին։ Հուլիսի 7-ին պետք է կայանար հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, իսկ որի ընթացքում պետք է քննարկվեր նաև ջրի սակագնի բարձրացման հարցը։ Սակայն հունիսի 29-ին Երևան ջուր ընկերության տնօրեն Գոր Գրիգորյանը Ռոբերտ Նազարյանին նամակ է գրել, ըստ էության հրաժարվելով սակագինը բարձրացնելու հայտից։ Ընկերությունը մտադրություն ուներ ջրի սակագինը բարձրացնել 2.4 դրամով։ Այսպիսով ջրի սակագինը չի փոխվի և ջրի 1 խորանարդ մետրի համար բաժանորդները կշարունակեն վճարել 170.3 դրամ։ Էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման դեմ պայքարող քաղաքացիները սա համարում են հանրային ճնշման արդյունք։ Գյումրեցի ակտիվիստ Կարեն Պետրոսյանին մեղադրանք է առաջադրվել հունիսի 23-ին Գյումրիում տեղի ունեցած դեպքերի առթիվ խուլիգանության հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում։ Հիշեցնենք, այդ օրը, երբ ոստիկանությունը վաղ առավոտյան ուժ կիրառեց Բաղրամյան պողոտայում էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացման դեմ խաղաղ նստացույց իրականացնող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, որպես բողոքի և անհնազանդության նշան, հունիսի 23-ի լուսադեմին Գյումրիում նստացույց իրականացնող ակտիվիստները փակեցին Սայաթ-Նովա փողոցը։ Այնուհետ, երբ ոստիկանների միջամտությամբ փողոցը բացվեց, էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացման դեմ պայքարող գյումրեցիները թատերական հրապարակում շարունակեցին իրենց խաղաղ նստացույցը։ Այնինչ, 1 ժամ անց ոստիկանները 13 ակտիվիստի բերման ենթարկեցին ոստիկանության Կումայրի բաժին։ Խուլիգանության հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում բերման ենթարկված 12 ակտիվիստները հարձակվեցին որպես վկա, իսկ Կարեն Պետրոսյանը որպես կասկածյալ։ Այսօր արդեն նրան մեղադրանք է առաջադրվել։ Իր նկատմամբ առաջադրված մեղադրանքը ակտիվիստը ապօրինի է համարում։ Պահանջում է Շիրակի մարզի ոստիկանապետ Գրիգոր Ամիրխանյանի հրաժարականը, քանի որ իր պնդմամբ վերջինիս ցուցումով և հորդորով ոստիկաններն ապօրինի գործողություններ են իրականացրել, իսկ ոստիկաններից մեկն էլ ակտիվիստի դեմ ցուցմունք է տվել, հայտարարելով, թե իրեն ստիպել և պարտադրել է ոստիկանության մարզային ղեկավարությունը։
Հայաստանի քննչական կոմիտեի մամլոյցարայությունից մեզ փոխանցեցին, թե Կարեն Պետրոսյանի նկատմամբ մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 2-րդ մասով, այն է հասարակական կարգը կոպիտ կերպով խախտելը, որը զուգորդվել է ցինիզմով, պատժվում է ուղիչ աշխատանքներով առավելագույնը 1 տարի ժամկետով կամ ազատազրկման առավելագույնը 3 տարի ժամկետով։ Կարեն Պետրոսյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն երկրից չհեռանալու մասին։ Պայքարն ընդդեմ էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացման ազգային ժողովի հանրապետական խմբակցության падգամավոր տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վարդան Այվազյանը համարում է արդարացի։ Այս մասին այսօր հրավիրված մամլոասուլիսի ժամանակ նշեց ինքը Այվազյանը, հավելելով, թե խնդրին անդրադարձել է Սերժ Սարգսյանը եւ առաջարկել է ժամանակավորապես կասեցնել թանկացումը, իրականացնել աուդիտ, իսկ այդ ընթացքում կառավարությունն իր վրա կվերցնի բեռը։ Ամբողջ ասուլիսի ընթացքում Այվազյանը բոլոր հարցերին տալիս էր նույնաբովանդակ պատասխան, կրկնելով, թե Սերժ Սարգսյանն առաջարկել է լավագույն լուծումը։ Վարդան Այվազյանը նշեց, թե գումարը հատկացվելու է ոչ թե պետական բյուջեից, այլ արտաբյուջետային հաշիվներից։ Նրա խոսքով ոչ թալանի քաղաքացիական նախաձեռնության անդամները կարող են մասնակցել ուսումնասիրություններին եւ եթե չբավարարի աուդիտի արդյունքները, դարձյալ կարող են դուրս գալ փողոց եւ պայքարել։ Քանի որ հասարակության մեջ կա լրջագույն անվստահության խնդիր եւ հասարակության մի լուրջ զանգված բարձրացնում է, որ ասում է ես չեմ վստահում, որ դա այդպես է, որովհետև դա առաջ է եկել ուրիշի թալանի պատճառով։ Ասում կանգնեք, ժողովուրդ ջան, ձեր բարձրացրած անվստահություն ինձ համար, որպես երկրի հիմնական երաշխավորը պատասխանատու, ես նույն ձևս գնահատում եմ։ Դրա համար եկեք որոշենք ինչ ենք անում։ Սրանից հետո առայժմ սառեցնում են գործընթացը, կառավարությունը վճարում է այս ժամանակահատվածի համար, վերեք աուդիտ անցկացնենք։ Այվազյանը հայտարարեց, թե ինքը սուրճի բաժակ նայող չէ եւ հետեւաբար չի կարող մեկնաբանել մամուլում հրապարակված այն տեղեկությունները, որ ռուսական ՌԱՕ-ԵՍ-ը հեծում ստեղծված իրավիճակի համար մեղադրել է հայկական կողմին։ Ինչ վերաբերում է այն հարցին, թե Սերժ Սարգսյանի հայտարարությունն արդյոք ժամանակ շահելու նպատակ չէր հետապնդում, որ մարի շարժումը, Այվազյանը հայտարարեց, թե նման բան չկա։ Որովհետև մեկը մյուսի ձեռքը բռնելու որ վաղը չեմ իսօր եթե հանգարց բացահայտեցին թալանները եւ թալանի համար պատասխան չտվին նորից փողոց դուրս գալու։ Չէ՞։ Այսինքն փողոց դուրս գալու համար ժամանակահատված է որոշած, որն է ձերը։ Նշենք, որ բոլոր այն հարցերը, որոնք Այվազյանին դուր չէին գալիս, նա լրագրողներին մեղադրում էր պատվեր կատարելու մեջ։ Նշեցինք, թե Սերժ Սարգսյանի հայտարարությունը հանրապետականները ներկայացնում են այնպես, կարծես թե Սարգսյանը բարի կամք է դրսևորում, բայց այդ Սարգսյանն արդեն հայտարարել է, որ ինքը վստահ է, որ հոսանքի սակագնի բարձրացումն անխուսափելի է։ Հարցը լսելուց հետո հանրապետական Այվազյանը հունից դուրս եկավ։ Դա հարց հավարտում է այնտեղ, որտեղ իմն է սկսում։ Ինք իշքան իրավունքով օժտված, այդքան ես եմ օժտված։ Բարի եղեք, բարի եղեք, բարի եղեք, շատ կներեք։ Ինքը կարող է որակավորումներ տալ, նույն որակավորումը կարող եմ տալ ես։ Իր իրավունքը ավարտում է այդտեղ, որտեղ սկսում է իմ իրավունքը։ Նորից եմ կրկնում։ Նորից ձեզ պատասխանում եմ, սիրելիս, որ մասնագիտական եզրակացությունը, որ տված է, Հայաստանի Հանրապետության նախագահը ասում է, դրա համար է ինքը ասում։ Ասում է ես համոզված եմ մասնագիտական եզրակացությանը։ Եթե ինքը այդ մասնագիտական եզրակացությանը չհավատար, այսինքն այդ կառույցին չհավատար, ու ինքը պետք է երկրորդ հրացել այդ կառույցին հաջողություն։ Վերջում Այվազյանը դարձյալ կրկնեց, որ Սերժ Սարգսյանն առաջարկել է հարցը կարգավորելու լուծում։ Մինչդեռ Բաղրամյան պողոտայում օրեր շարունակ բողոքի ակցիա իրականացնող քաղաքացիները հանրապետական Այվազյանի տեսակետը չեն կիսում, հայտարարելով, որ իշխանություններին հստակ պահանջ են ներկայացրել, այն է ոչ թե կասեցնել, այլ չեղյալ համարել էլեկտրաէներգիայի սակագինը բարձրացնելու հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հունիսի 17-ի որոշումը։ Ցանկացած երկրի ցանկացած իշխանություն, այդ թվում նաև Հայաստանի, պարտավոր է առավելագույնս հետևողական լինել այն պահանջներին, որոնք ներկայացնում է հասարակությունը։ Այս մասին մեկնաբանելով Հայաստանում տեղի ունեցող բողոքի ցույցերը Գալայի մոսկովյան թղթակցի հետ զրույցում հայտնեց Ռուսաստանի Դաշնության Պետդումայի падգամավոր, ԱՊՀ Եվրասիական ինտեգրման եւ համագործակցության հարցերով հանձնաժողովի անդամ Վասիլի Լիխաչովը։ Совершенно очевидно, что тематика энергетической безопасности Ակնհայտ է, որ էներգետիկ անվտանգության թեման հայ հանրության համար եղել է, կա եւ կլինի արդիական։ Առաջին դասը, որ մենք, այդ թվում նաեւ իշխանության ներկայացուցիչներս պետք է քաղենք այդ իրադարձություններից, դա քաղաքական եւ տնտեսական գործընթացներին հնարավորինս մեծ ուշադրության եւ բովանդակալից վերաբերմունքի արժանացնելն է։
Պետդումայի падգամավորի խոսքերով Երևանյան վերջին դեպքերը ցույց տվեցին, որ իշխանության եւ հասարակության միջև պետք է լինի քաղաքակիրթ բնույթ կրող համակարգային երկխոսություն։ Մեկնաբանելով այն կարծիքները, թե երևանյան իրադարձությունները զարգանում են ուկրաինական Մայդանի սցենարով, Լիխաչովը նշեց, որ իր կարծիքով հայ ժողովուրդը նրա մեծամասնությունը Մայդան չի ուզում։ Իսկ ինչ վերաբերում է այլ երկրներում գործող ռուսաստանյան բիզնեսին, ապա падգամավորը ընդգծեց, որ այդ բիզնեսը պետք է լինի առավելագույնս պատասխանատու այլ երկրներում իր քայլերի եւ գործողությունների նկատմամբ, այդ թվում նաեւ եղբայրական Հայաստանի տարածքում։ Повторяю, что из армянских событий мы все должны сделать... Մենք բոլորս պետք է հետևություններ անենք հայաստանյան իրադարձություններից, առավել ևս, որ Հայաստանը Եվրասիական միության, ԱՊՀ եւ ՀԱՊԿ լիիրավ անդամ է։ Մենք մեծ ուշադրությամբ հետևելու ենք ձեր երկրում իրադարձությունների զարգացմանը։ Այն, որ Բաղրամյան պողոտան Սերժ Սարգսյանի հայտարարությունից հետո դեռևս չի դատարկվել, ռուսաստանյան որոշ քաղաքագետների մտորելու տեղիք է տալիս։ Ռազմավարական մոդելավորման ռուսաստանյան կենտրոնի փոխնախագահ քաղաքագետ Գրիգորի Տրոֆիմչուկը պնդում է, Հայաստանում Մայդան չկա, սակայն վերջնական որոշման բացակայությունը իրավիճակը վտանգավոր կդարձնի։ Քաղաքագետն այն համոզմանն է, որ Սարգսյանի հայտարարությունն ուշացած էր։ Նա չպետք է սպասեր, թե ինչ կլինի Բաղրամյան պողոտայում։ Հապշտապ պետք է քայլեր ձեռնարկեր իրավիճակին լուծում տալու համար, թեկուզ եւ ինքը դուրս գար Բաղրամյան պողոտա եւ հանդիպեր ցուցարարների հետ։ Ոչ մի Մայդան Երևանում չկա, սակայն մեկ շաբաթվա ընթացքում, եթե Երևանի կողմից իրավիճակի հանգուցալուծման վերաբերյալ հստակ որոշում չլինի եւ միևնույն ժամանակ Մոսկվայի անուղղակի կերպով կստեղծվի վտանգավոր իրավիճակ, որը կարող է հանգեցնել նրան, որ իրավիճակը դուրս գա վերահսկողությունից, ընդ որում նաեւ ցուցարարների վերահսկողությունից։ Հեծի ազգայնացումը քաղաքագետը ելք չի համարում, վերցնել ռուսների ձեռքից եւ կառավարումը հանձնել հայ օլիգարխներին ավելի վատ հետևանքներ կունենա, պնդում է քաղաքագետը։ Ռուսաստանցի քաղաքագետ Բորիս Մեժուևը Գալայի հետ զրույցում նշեց. Իհարկե, հարկավոր է վերջ դնել էներգետիկ ընկերությունների թալանին տեղի ազգաբնակչությունից, ինչ վերաբերում է անհանգստություններին, ապա շահառուները կարող են լինել ով ասես, վաղ թե ուշ ինչ-որ մեկը կվազի Միացյալ Նահանգներից օգնություն խնդրելու, ինչպես դա եղավ գրեթե բոլոր տեղերում, բացառությամբ, եթե չեմ սխալվում, Ղրղստանի, բայց իհարկե ապացույց չկա, որ Ամերիկային պետք է Հայաստանի ապակայունացումը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից տեղեկացնում են, որ ըստ նախնական տվյալների հունիսի 30-ին ժամը 13:00-ի սահմաններում հյուսիսարևելյան հատվածում տեղակայված զորամասերից մեկի պահպանության տարածքում հայտնաբերվել է լեյտենանտ Մավրիկ Խաչատուրի Մելիքյանը գլխի շրջանում ստացած հրազենային գնդակային վնասվածքով։ Զինվորական հոսպիտալ տեղափոխելու ճանապարհին նա մահացել է։ Հայաստանի քննչական կոմիտեի մամլոյցարայության հաղորդագրության համաձայն լեյտենանտ Մավրիկ Մելիքյանը իրեն ամրակցված ատրճանակից է կրակոց արձակել իր գլխի շրջանին։ Դեպքի առթիվ քննչական կոմիտեի զինվորական քննչական գլխավոր վարչությունում քրեական օրենսգրքի 110-րդ հոդվածի առաջին մասով հարուցվել է քրեական գործ կատարվում է նախաքննություն։ Վաղը ժամը 17:30-ին Գյումրիի քաղաքային մարզադաշտում տեղի կունենա UEFA-ի Եվրոպայի լիգայի որակավորման առաջին փուլի առաջին հանդիպումը, որտեղ Շիրակը ուժերը կչափի Բոսնիան եւ Հերցեգովինան ներկայացնող Զրինսկի ակումբի հետ։ Թիմի անդամներն այսօր ժամանեցին Գյումրի։ Թիմի գլխավոր մարզիչը Մամլո Ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ դժվար է կանխատեսել, թե ինչպիսին կլինի խաղի ելքը, այս պահին կենտրոնացել են տակտիկապես լավ խաղ ցուցադրելու վրա, մարտավարական ինչպիսի հնարքներ կկիրառեն վաղը հաղթանակի հասնելու համար, ասում է Կերևա խաղադաշտում։ Ծանոթ են Շիրակի խաղերին, նշում է, որ հարկավոր է զգոն լինել պաշտպանությունում, քանի որ գիտեն, որ մրցակիցը հարձակման գծում գիտի ինչպիսի խաղ ցուցադրել։ Մենք ունենք մեր ուժեղ կողմերը, որոնք բնականաբար հիմա ձեզ ասել չենք կարող, դուք վաղը կտեսնեք խաղադաշտում։ Մենք որևէ խաղ չենք ունեցել Շիրակի հետ։ Դրա համար մեզ մի փոքր անծանոթ է, բայց օնլայն հետևել ենք Շիրակի խաղերին, Ռոդարի Պարտիզանի հետ եւ կարծում եմ, որ Շիրակը լավ թիմ է։ Մենք հարգում ենք Շիրակին։ Դրական տպավորություններով ենք եկել եւ սպասում ենք լավ արդյունքների։ Երկար ճանապարհ են անցել շուրջ 20 ժամ, չի բացառում, որ դա իր ազդեցությունը կունենա խաղի վրա։ Հոգնածությունը գուցե իրեն նասի, սակայն փորձելու են պայքարել դրական արդյունքի համար, անգամ ոչ ոքին կբավարարի Զրինսկին։
Тяжко давать предвидения. Շատ դժվար է կանխատեսումներ անել, թե ինչ է լինելու այս խաղի ընթացքում, բայց մենք կենտրոնացել ենք այս խաղի վրա եւ կաշխատենք առավելագույն արդյունքն ունենալ։ Նույնիսկ եթե կարողանանք խաղալ ոչ ոքի, դա մեզ համար հաջողություն կլինի։ Հավելենք, որ Շիրակ Զրինսկի հանդիպման գլխավոր մրցավար է նշանակվել հունացի, հանդիպման տեսուչն է բուլղարացի Անդրեյ Մեդինցևը։ Գազպրոմ ընկերության տարածած հայտարարության մեջ նշվում է, որ դադարեցվել է գազի մատակարարումն Ուկրաինա։ Ընկերության ղեկավար Ալեքսեյ Միլլերի խոսքերով մատակարարումը կվերականգնվի միայն ուկրաինական կողմից կանխավճար ստանալուց հետո։ Ավելի վաղ ուկրաինական նավթոգազ ընկերությունից հայտնել էին, որ երրորդ եռամսյակում կհրաժարվեն ռուսաստանյան գազից, քանի որ գնի հարցում չի հաջողվել համաձայնության հասնել։ Ուկրաինական կողմը պնդում էր, որ պահպանվի $100 զեղչը, սակայն Ռուսաստանը համաձայնվել է միայն $40 զեղչ տրամադրել։ Մոսկվայում ընդգծել են, որ հաշվի առնելով գազի գնանկումը, Կիևը 1000 խորանարդ մետրի դիմաց վճարելու է նախկին $247։ Ռուսաստանի պետդուման վավերացրել է Ղրղստանի ԵՏՄ-ին անդամակցելու մասին պայմանագիրը։ Ղրղստանն արդեն ավարտել է բոլոր նախապատրաստական աշխատանքները։ Ավելի վաղ Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պետդումա էր մտցրել Ղրղստանի անդամակցության մասին պայմանագրի վավերացման մասին փաստաթղթերի փաթեթը։ Ղազախստանի խորհրդարանի ստորին պալատի падգամավորները եւս այսօր հավանություն են տվել Ղրղստանի Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելու վերաբերյալ պայմանագրի վավերացմանը։ Նշվում է, որ Ղրղստանը մոտ 2 ամսից կդառնա Եվրասիական տնտեսական միության լիիրավ անդամ։ Մոսկվան ցանկանում է, որ Սիրիայի տարածքում ստեղծվի կոալիցիա, բայց ոչ Ասադին տապալելու նպատակով, այլ իսլամական պետությանը զսպելու համար, գրում է El Mundo-ն։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հիշեցրել է ահաբեկչության դեմ արդյունավետ պայքարի համար եւ արմատականության ծայրահեղ դրսեւորման դեմ անհրաժեշտ է միավորել տարածաշրջանի բոլոր երկրների ջանքերը։ Պուտինը վստահ է, որ տարածաշրջանի բոլոր երկրները պատրաստ են նպաստել իսլամական պետության դեմ պայքարին, իսկ Ռուսաստանը կարող է դառնալ կատալիզատոր, որը կմիավորի հին թշնամիներին, գրում է հեղինակը, նշելով, որ Պուտինը նկատի է ունեցել Թուրքիային, Հորդանանին եւ Սաուդյան Արաբիային։ Դամասկոսն ընդունել է Պուտինի առաջարկը որոշակի թերահավատությամբ։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ մամուլի ասուլիսի ժամանակ Սիրիայի արտգործնախարար Վալիդ Մուալեմը հայտարարել է. նախագահ Պուտինը եւ Ռուսաստանը հասել են իրական հրաշքների, սակայն Թուրքիայի, Սաուդյան Արաբիայի, Քաթարի եւ Միացյալ Նահանգների հետ կոալիցիա ձևավորելու համար անհրաժեշտ են ավելի մեծ հրաշքներ։ Սիրիացի նախարարը եւս մեկ անգամ մեղադրել է այն երկրներին, որոնք ահաբեկչության դեմ պայքարի փոխարեն Սիրիայի դրամական միջոցներով եւ սպառազինությամբ աջակցում են ահաբեկչությանը։ Մոսկվան չէր ցանկանա Ասադի տապալումը, բայց եթե ղեկավարության փոփոխության կարիք կա, Մոսկվան կնախընտրի մեկին, ում հետ կկարողանա համագործակցել։ Կրեմլում անշուշտ մտավախություն ունեն, որ ջիհադիզմը կտարածվի իրենց ազդեցության ոլորտում գտնվող պետություններում, որոնք մոտ են այդ տարածաշրջանին, եզրափակում է El Mundo-ն։